Իմանում եմ դուր է մասաժերա հոր ծերը ես եմ կարողա մի բանեմ լավի էր դա վատ է վիճակը շատ Ջերմությունը կտրուկ բարձրացել է ճնշումն ընկել ու Մուրացանի զինվորական հոսպիտալ են տեղափոխել արդեն 3 տարի 7 ամիս կոմայի մեջ գտնվող փոխգնդապետ Արա Մխիթարյանին Եղավ մոտավորապես 10 օր 10 օրից ավել է մենք հոսպիտալում ենք երախո վիճակը վատացել էր Մխիթարյանի հոսպիտալ տեղափոխվելուց հետո ամեն օր ծնողները Գյումրիից Երևան են գալիս հույսով, գուցե հենց այդ օրը հրաշք լինի ու որդին արձագանքի իրենց։ Ռոբոտի պես արդեն ամեն օր ճանապարհին, ամեն օր գնում գալիս ենք, ստեղած մասաժիստները տղուս թևերը ջարդեն, ոտքերը միշտ սեղմում են, ամեն ինչ անում են։ Ոչ մի ռակյա չկա։ Աստծո ձեռքերում է իր արայի կյանքը, ասում է հայրը։ Նաև Աստծո հույսին է թողնում որդուն դաժանաբար ծեծողների պատիժը։ Գրեթե 4 տարի կոմայի մեջ գտնվող զինվորականի հոր ականջն է ընկել, թե Վայոց ձորի նախկին մարսպետ այժմ ԽՊ-ական պատգամավոր Տրդատ Սարգսյանը պահանջում է պատասխանատվության ենթարկել փոխգնդապետի այն ընկերներին, որոնք գործի շրջանակներում սուտ մատնություն են տվել։ Իմ դեմ ևս սուտ ցուցմունքներ են եղել։ Եթե իրա հեղինակության հետ էին խաղցել, ու եթե սուտ վկայություն էին տվել, ինչու ինքը 7-րդ ու 4-րդ օրը վկայություն տվանը հրաժարական տվավ, ու գնաց։ Հարգելի տիկին գլխավոր դատախազ, Միջադեպից ընդամենը 6 օր հետո Մարսպետի պաշտոնից հրաժարված Տրդատ Սարգսյանը անցած շաբաթ ազգային ժողովում գլխավոր դատախազին է հիշեցրել աղմկոտ քրեական գործը։ Տարիներ առաջ բավականին հնչեղություն էր ստացել փոխգնդապետ Արա Մխիթարյանի ծեծի գործը, որով բացառապես 3 զինվորականների ցուցմունքների հիման վրա ամիսներ շարունակ կալանավայրում անցկացրեց անմեղ քաղաքացի։ ԽՊ-ականը նկատի ունի իր նախկին օգնականի եղբորը Զավեն Գրիգորյանին, որի նկատմամբ դատարանը դատարեցրել է քրեական հետապնդումը, արդարացնելով անցակազմի բացակայության հիմքով։ Յանի իրա Ինքը շատ ճիշտ է, հիմա Զավենի վրա է հովանավորություն գցե։ Գնաց պես բանը տղուս գլուխը ճարտին քաջուտակարան, վեց ամիս նստավ պետության հացը կերավ, ելավ էլ ինքը պահանջ կտանե։ Օթի մեջ հնչող կեղծ հայտարարություններ է անվանում ԽՊ-ականի ելույթը փոխգնդապետի հայրը, պահանջում է գլխավոր դատախազից ոչ թե լուր ու մունջ լսել պատգամավորի ելույթը, այլ իրավական ընթացք տալ դրան, գտնել սուտ մատնիչներին, եթե կան նրանք։ Փոխսսկվին Քանի բանի ես իմ տարդու ցավիս հետ եմ, թոսսկվին, թե չէ ես կխառնեմ սաղ իրար։ Փոխգնդապետի հայրը չի հասկանում հատկապես ԽՊ-ական պատգամավորի քմծիծաղը խեղված ճակատագրերի մասին խոսելիս։ Եվ սուտ ցուցմունք տված անձիկ պետք է ամենա դաշան երեթե այդպես կարելի ասել, գնահատականն արժանանան եւ իրենց Սուտի պատճառով խեղվում են մարդկանց ճակատագրեր։ Ում ճակատագիրն է խեղվել։ Քրեական հետապնդման ենթարկված ու արդարացված Զավեն Գրիգորյանի, թե 4 տարի անկողնուն անգիտակից զգամված Արա Մխիթարյանի, որին նույնիսկ 13-ամյա որդին չի կարողանում տեսնել։ Սարսռում է։ Լիլիթ Խալաթյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։